Բարի լիս, եւս մեկ անգամ բոլորին, շուտով արդեն կանցնենք 12-ի անջրպետը եւ մինչ անցնելը պետք է հասցնենք մեր այսօրվա վերջին զրույցը հասցնել ավարտին։ Դրա համար ես շտապ եմ պատմել ձեզ մի նորության մասին եւ ներկայացնենք մեր այսօրվա վերջին զրուցակիցներին։ Արամ Խաչատրյան փառատոնն արդեն մեկնարկել է եւ ընթացքի մեջ է։ Իհարկե, փառատոնի այս տարվա հաղթողների մասին մենք դեռ ոչինչ չգիտենք, շուտով կիմանանք, բայց մեր տաղավարում այս պահին հյուրընկալել ենք փառատոնի նախորդ տարվա հաղթողին, ում ստեղծագործությունները վերջերս ներկայացրել է Բելգրադի Սիմֆոնիկ նվագախումբը։ Սա մեծ իրադարձություն է մեր մշակութային իրականության մեջ եւ այս ու այլ ծրագրերի ու աշխատանքների մասին խոսենք մեր այսօրվա հյուրերի հետ։ Եվ ես վերջապես մեծ սիրով կարող եմ ներկայացնել մեր հյուրերին Ալեքսանդր Իրադյան, կոմպոզիտոր, դիրիժոր, դաշնակահար եւ Անուշ Քոչարյան, պրոդյուսեր եւ լրագրող։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Ինչպե՞ս եք զգում ձեզ հենց հիմա։ Չէ, ընդհանրապես։ Իրադարձություններից հետո փոփոխությունները շատ լուրջ են, թե նորմալ սովորական իր հունով կարիերան շարունակվում է։ Դե ինչպես ես միշտ ասել եմ, ակնկալիքներս միշտ շատ են ցանկացած փառատոնից կամ մրցույթից, բայց այս անգամ մի քիչ իզուր էի ոգևորվել շատ։ Ինչու՞։ Դե քանի որ կան որոշ պարտականություններ, որոնք մեկ-մեկ շատ դժվար անել, եւ աշխատում ենք մենք, իհարկե աշխատում ենք այդ ուղղությամբ, բայց մեկ-մեկ կան որոշ խնդիրներ, որ չի ստացվում անել պրոյեկտներ։ Դուք բավականին երիտասարդ եք, իսկ ես ընթերցում էի ձեր անցած ճանապարհը եւ ողին եւ տեսա, որ դուք բավականին մեծ ճանապարհ եք անցել եւ ձեզնից նման արտահայտություն լսելը իսկապես զարմանալի է։ Ես փորձեմ ավելի լավ հայերենով բացատրել, որտեղ Ալեքսանդրի կրթությունը ռուսերեն է, եւ փորձեմ բացատրել այդ կոնտեքստը, որտեղ դրա մասին մենք շատ ենք խոսում։ Խնդիրը այն չէ, որ դժվարություն առաջացել ինչ որ բան անելու ստեղծագործական առումով։ Խնդիրն այն է, որ նման փառատոնից հետո, նման մրցանակ ստանալուց հետո եւ Բելգրադում հնչեցնելուց հետո Հայաստանում շարունակել պրոյեկտներ նախագծել, ինչ Ալեքսանդրն անում է եւ իրականացնելն է ստացվում դժվար։ Այսինքն փառատոնից հետո քեզ թվում է, որ ստեղծագործող, որ ամեն ինչ ավելի հաճ պետք է լինի, այո, բայց կան պրոյեկտներ, որոնք լայնամասշտաբ են եւ այսօր մենք կանգնենք հնչեղած, այդ պրոյեկտներն արդեն քննարկում են նահանգներում, ես օրեր առաջ եմ վերադարձել ընտանից, այնտեղ մեծ ոգևորությամբ ընդունել են սիմֆոնիան եւ ստացվում է, որ Բելգրադում նվագեցին հաղթող համարձակ սիմֆոնիան, այո, հաստատ։ Հաղթող սիմֆոնիան նվագեցին Բելգրադում, շուտով կարող են նվագել, հնարավոր է նվագեն նահանգներում, բայց դեռ Հայաստանում այն չի հնչեցվել։ Իսկ կարող եմ ես ասել, որ Արամ Խաչատրյանի անվան փառատոնն է որպես մեկնարկ հանդիսացել այս ամենին։ Անցյալ տարվա փառատոն։ Այո, իհարկե, որոշ խթաններ կան եւ կա որոշ առաջընթաց։ Ցանկացած հաղթանակ իր հետ բերում է շատ լուրջ ձգտումներ եւ ավելի լուրջ մեծ պլանկա, որին պետք է հասնել։ Ես ուզում եի խոսել խնդրի մասին ավելի շատ, որովհետև ինչքան հասկանում եմ, ինչպես միշտ է լինում, հիմա հուսամ, որ ինչպես միշտ չի լինի եւ ուղղակի չէ, մարդ չի թողնի եւ գնա, որովհետև եթե արդեն եթերում է ասվում, որ խնդիրներ կան եւ շատ տարբեր երկրներում դռները բաց են եւ ամեն ինչ հնարավոր է եւ բոլորը ասում են հարց չկա, ինչ պետքա, միայն դու արի եւ Ֆելիքս, կարծում եմ հետեւյալ խթի Ալեքսանդրի մոտ ամբիցիաները ավելի վաղ են ձևավորվել, որ ինքը 16 տարեկան էր, իրեն հավիրեցին Անգլիա, որպեսզի նա նվագի իր իսկ ստեղծագործությունը այնտեղի Սիմֆոնիկ Ռոյալ Ֆիլհարմոնիկի, այո, ֆիլհարմոնիկի հետ, որպեսզի այնտեղ ներկայացնեն, այսինքն այդ ամբիցիաները դրվել են եւ հիմա ես մարսից պահանջել որպես ստեղծագործող հետ մնալ այդ ամբիցիաներից նա ոչ չէ, ինքը պարտադրաբար ուզում է մնալ Հայաստանում, ուզում է ստեղծագործել այստեղ եւ ներկայացնել հանրությանը։ Այո, ինչպես որտեղ ես ինչպես ասում եմ միշտ իմ հարցազրույցներում, Հայաստանը ոչինչով չի զիջում ոչ մի եվրոպական երկրի եւ ինչու ես պետք է ուրիշ երկիր ներկայացնեմ կամ ուրիշ երկրում անեմ այն պրոյեկտը, որը ի սկզբանե ներդրված է հենց հայ աուդիտորիայի համար և ներդրված է հայ երաժշտությունը զարգացնելու համար։ Ստացվում է, այստեղ մենք բաղադրատոմսերը գտնում ենք, ճաշը երփում ենք, բայց տանում ենք, ասում ենք, եկեք դուք գերեք։ Այո։ Եվ ցավոք սրտի մենք այդ ճաշը չենք կշտանում, որովհետև միշտ հիմա այստեղ սիմֆոնիան չեն լսել։ Իսկ այդ ամենը մի քիչ խնդիրները խանգարում են ստեղծագործելուն։ Ստեղծագործում ես հիմա, ինչ աշխատանքների մեջ ես։ Օ, հիմա շատ լուրջ աշխատանքի մեջ եմ։ Ես հիմա համագործակցում եմ Dean Communication Productions-ի հետ։ Փակագծեր չեմ բացում։ Հոկտեմբերին սպասեք շատ լուրջ մի
ծրագիր, համերգ, որին որի գլխավոր երևի դերը կկատարի Հայ Պետական Ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Եվ վերջապես կլսենք մենք այդ սիմֆոնիան։ Ոչ սիմֆոնիան։ Ցավոք սրտի, կարծում եմ այդ օրինակներին դուք էլ շատ լավ ճանաչ եք, որ լավ ստեղծագործող մարդը միշտ օգտագործվել վառը մի քիչ դաժանաչում ստեղծագործողի համար, այսինքն որպես ստեղծագործող գիտեմ դա ինչ բարդ է, բայց օգտագործում է այդ տաղանդը, կարողությունը այն գործերի վրա, որոնք պետք է առաջնա, այսինքն երաժշտություն փոխել, չգիտեմ, նոր երաժշտություն գրել ինչ-որ բանի համար, բայց որպես կատարողական, այսինքն դու այդտեղ արդեն հանդես ես գալիս որպես մարդ, որը կատարում է ինչ-որ մեկի չակետավոր պատվեր, հա, պատվեր հենց այդպես էլ կարելի ասել։ Եվ ստացվում է քո այն ստեղծագործությունը, որը դու երկար, իսկ Ալեքսանդրի համար բավական երկար էտապներով ենք, չի կարող երկու օրում գրել, ստացվում է կես տարի, և կես տարի հետո ձեռքբերել մրցանակ և մինչև մա սիմֆոնիա չլսել մեկ տարի անց, բավականին տխուր է։ Այո, իսկ ընդհանուր առմամբ արվեստի բնագավառում համարվում է, որ բոլոր արվեստները եկել հասել են ինչ որ մի սահմանի եւ զարգացում տեղի չի ունենում, դոփում են տեղում ոնց որ սпасելով, հա, նոր շնչի, նոր փոփոխությունների։ Դուք իբրև ստեղծագործ, իսկապես դա այդպես է համարում։ Կա տենց past, կա տենց երանգ, դա տենց չի ամբողջովին։ Եվ ես աշխատում եմ այդ ուղությամբ, քանի որ երաժշտությունը հիմա նա հասել է այն մակարդակի, որ ինքը կամ լրիվ ընկալվում է աուդիտորիայով, կամ ինքը չի ընկալվում ընդհանրապես։ Ու ես հիմա փորձում եմ անեմ մի նոր ուղություն, դա ոչ շատ լրիվ երաժշտական ուղություն է, դա կոնցեպտ է, այսինքն 21-րդ դարի տեխնոլոգիաների ժամանակ ու այսպիսի տեխնիկա ունենալով մենք դեռ ստեղծագործում ենք երաժշտություն դասական գործիքների համար, դա պետք է մի քիչ փոխել։ Եվ ես մտածել եմ, ես ունեմ մի քանի պրոյեկտներ, որոնք կոնցեպտ են, այսինքն միքս թատրոնի, մապինգ, լազեր շոու, վիզուալ էֆեկտ, սաունդ էֆեկտ, այսինքն հավաքվում է մի մեծ թիմ, այսինքն եթե հնարավորությունները կար, ինչու չօգտագործել, չէ՞ այս դեպքում։ Այո, եթե մարդիկ կան, եթե տղան դեր պատրաստի այդպեսի, եւ խումբ կա, եւ ծրագիր, որը մենք պատրաստ ենք, բայց այ այդ ընթացքը, քանի որ ես Ալեքսանդրի համար այն պրոդյուսերը չէ, որը պետք է ֆինանսներ հայթայթի, մենք երկուսով ենք այդ ուղությամբ աշխատում, ես ավելի շատ ստեղծագործական բնույթի փորձում եմ ապահովել իր ստեղծագործական հանգիստը, որ ինքը կարողանա հանգիստ պայմաններում ստեղծագործել։ Խնդիրը դառնում նման պրոյեկտ իրականացնելը հնարավոր չէ մասնավոր հովանավորություններով եւ այլն։ Նման պրոյեկտը շատ լուրջ է, շատ լուրջ տարածքներ է պահանջում, շատ լուրջ ներդրումներ եւ վերջում շատ լուրջ արդյունք է տալու։ Բնականաբար։ Եվ ստացվում է այնպես, որ մենք հիմա մտածում ենք, որ այդ պրոյեկտը նույնպես պետք է ուղղակի դրսում ներկայացնենք։ Այսպեսի ձայն։ Այո, մենք չիմացանք ինչ պատասխանենք։ Ինչ անել, լավ։ Մենք չգիտենք, դուք ասեք մեզ, ինչ որ տարբերակներ, լուծումներ կան, որ դուք գիտեք, ինչպես կարելի է անել, որ այս ամենի մասին մենք հիմա խոսեինք ու դիտեինք փորձերը եւ այլն եւ այլն, այլ ոչ թե ասեինք, չգիտենք որտեղ փորձանենք եւ ում հետ։ Չէ, ինձ թվում է, որ ամեն ինչ գնում է իր հունով։ Այսինքն մենք հիմա էտապների վրա ենք։ Այնինչ որ կար մեզ մոտ 10 տարի առաջ, հիմա 4-5 անգամ ավելի շատ է։ Կգա ժամանակ, որ ամեն ինչ շատ լավ կլինի։ Ուղղակի պետք է ավելի շատ ուշադրություն դարձնել։ Արվեստագետը, գլոբալ առումով անտեսված է։ Ու այդ շատ լուրջ հոգեբանական նաև տրավմա կարա առաջացնի լավ տաղանդավոր ստեղծագործողի մոտ։ Դրա համար այդ ուշադրությունը ու գնահատականը շատ լուրջ խնդիր է։ Ես կարծում եմ, որ Ալեքսանդրը վառ օրինակ է այն երիտասարդության, որ իսկապես փայլում է եւ ցավոք սրտի փայլում է մեր երկրից դուրս։ Իսկ մեր երկրի ներկայացուցիչները, ովքեր կարող են խոսել մշակույթից, չգիտես ինչու, միայն եւ միայն բողոքում են, որ մենք չունենք լավ երիտասարդություն։ Մենք ժամանակի ընթացքում, ինչպես Ալեքսանդրը շատ լավատեսորեն է վերաբերում, դա իսկապես այդպես պետք է լինի, որովհետեւ եթե լավատես չլինես, հաստատ այստեղ չես մնա, միանշանակ, դա միանշանակ է։ Բայց ես գիտեմ նաև, որ դուք, օրինակ, հիմա ես ձեզ լսում եմ եւ տեսնում եւ համոզված եմ, որ դուք ինչ որ պետք է մեկը արդյունքում կանեք, ինչ որ ուզում եք անել, դուք դա կանեք։ Հիմա մի քիչ տխրելով, մի քիչ ուրախանալով, մի քիչ տանջվելով, բայց ամեն դեպքում, որովհետեւ սա աշխատանք է, որ բոլորիս է պետք։ Կան բաներ, որ հիմա անում են եւ դա ոչ ընդհանրապես ոչ մեկին պետք չի, բայց դա անում են շատ մեծ ֆինանսական աջակցություններով եւ այլն եւ այլն, բայց անում են ով որ անում է եւ
ովոր նայում է, դե երկու հոգու համար ընդամենը, իսկ մենք խոսում ենք ավելի գլոբալ ու հետաքրքիր թեմաների շուրջ, մենք անպայման ձեզ ևս մեկ անգամ կհրավիրենք մեր տաղավար, մի քիչ ավելի երաժշտական խոսակցություն ունենալու, ևս մեկ անգամ շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար և հուսով ենք, որ մեր եթերից գոնում ամենաուշը 10 օր հետո ձեր բոլոր հարցերը կլուծվեն։ Նաև իրականանան բոլոր ձեր ցանկությունները և նախագծերը։ Շնորհակալություն ձեզ հաջողություն և լավ աշխատանք, իսկ մենք արդեն ուզում ենք հեռանալ ասելով, որ Ուրբաթն է եկել, որից հետո կգա Շաբաթը և կգա Կիրակին, հանգստացեք, աշխատեք, լսեք լավ երաժշտություն, օգնեք երեխաներին, մի սուտեք և ընդհանրապես մի քիչ ավելի դրական ու լավ է եղել, որտեղ արդեն էլ ներվ չի մնացել իսկապես։ Ձեզ լավ օրեր ենք մաղթում։ Շնորհակալություն։